Մեկ օրվա ընթացքում Հայաստանում արձանագրվել է կորոնավիրուսով վարակվածության 72, մահվան 0 դեպք։ 47-ը հաստատվել է Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքում։ 150 վարդենիսաբնակներ մեկուսացվել են մայրաքաղաքի տարբեր հյուրանոցներում, կան նաև ինքնամեկուսացվածներ։ Այսօրվանից մինչև ապրիլի 28-ը Վարդենիսի ելումուտը փակ կլինի։ Պարիտի որոշմամբ, սակայն, մուտքը թույլատրված է միայն վարդենիսցիներին, որոշ ապրանքատեսակների մատակարարում իրականացնողներին և այն քաղաքացիներին, որոնք մարզպետարանի ներկայացուցչից կնիքված թուղթ կունենան, բացատրությունով ուր են գնում և ինչու։ Արձանագրված 47 դեպքերից 12-ը Վարդենիսի հիվանդանոցի աշխատակիցներ են, որոնցից միայն մեկն է բժիշկ։ Պոլիկլինիկայում արձանագրված 9 դեպքերից էլ 2-ն են բժիշկ։ Դադարեցված է Վարդենիսի պոլիկլինիկայի աշխատանքը, հիվանդանոցը գործում է մասնակի, ամբողջ թափով, սակայն, շտապօգնության ծառայությունն է գործում։ Վարդենիսի առաջին վարակակիրը բժիշկ է, բայց դեռ պարզ չէ, թե նա ումից է վարակվել։ Այս տեղեկությունը Ազատությանը փոխանցեց Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը։ Առաջին դեպքը արձանագրվել է պոլիկլինիկայում, որից հետո հիմա եւ հիվանդանոցում ունենք 12 դեպք եւ 9 դեպք պոլիկլինիկայում, մնացած անձինք քաղաքի բնակիչներ։ Պարոն Սանոսյան, ի՞նչ հավաքույթների մասին էին խոսում կրոնական։ Ճիշտն ասած, ես միջև հիմա էլ փորձել եմ ձերս մնալ անձնական տվյալները հրապարակելուց։ Ընդամենը կասեմ, որ հաստատված դեպքերի մեջ ունենք քաղաքացիներ, որոնք ինչ-որ խմբավորման, կրոնական ինչ-որ խմբավորման անդամներ են, նման խոսակցություններ կան, բայց ես չեմ կարող պաշտոնապես դա ոչ երկել, ոչ հաստատել, եթե կարիք կլինի, որ որոշակի մարմիններ դրանով զբաղվեն, միգուցե կզբաղվեն և մենք կհասկանանք, եղել են, որտեղ են տեղաշարժվել, ինչ հավաքների են մասնակցել, երբ է դա տեղի ունեցել եւ այլն։ Մեր խնդիրն է բոլորին բուժել եւ բոլորի մասին հոգ տանել, հայտնաբերել սկզբնաղբյուրը, որի հետ կապված որոշակի դժվարություններ ունենք եւ դեռևս չենք կարողանում հասկանալ հիվանդությունը որտեղից է Վարդենիս հասել, բայց առկա հիվանդների բոլոր կոնտակտները հնարավոր ճշտել ենք։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսով վարակվածության դեպքերը Հայաստանում 1473-ն են, առողջացել է 633 մարդ, մահացել 24-ը։ Այս պահին հիվանդանոցներում բուժում է ստանում 816 քաղաքացի, ընդհանուր առմամբ կատարվել է 14,966 թեստավորում։ Առողջապահության նախարարի մամուլի խոսնակ Ալինանի Կողոսյանից տեղեկացանք, որ մահաբեր այս վիրուսը հաղթահարել են նաև խոցելի խմբում գտնվող մի քանի տարեց քաղաքացիներ, նրանցից ամենատարեցը 93-ամյակին է։ Հայաստանում մինչ այս պահը կորոնավիրուսով վարակված 70 տարեկանից բարձր հա ռիսկային խմբերը հաշվենք, շուրջ 50 քաղաքացի հաղթահարել է արդեն հիվանդությունը եւ դուրս է գրվել։ Ապակինվածների ամենատարեցքին է 93 տարեկան, նրանից 3 տարով ավելի փոքր 90 տարեկան, մեկ այլ կին եւս ապակինվել է եւ դուրս է գրվել ապրիլի սկզբին։ Իր հասակակիցներից հետ չի մնացել 88-ամյակ անձից մեկը, նաեւ դուրս է գրվել ապրիլի կեսերին։ Նրանց բոլորի մոտ բուժման ընթացքում առողջական վիճակը եղել է միջին ծանրության։ Այսինքն այս վիճակագրությունը ցույց է տալիս, որ նույնիսկ տարեցները, որոնք իրականում ռիսկային խմբում են, եւս կարող են հաղթահարել հիվանդությունը։ Արձանագրված 7 դեպք էլ կա Արցախում։ Փակ է 4 համայնք, մեկուսացված են 20 քաղաքացիներ։ Մինչև այսօր արվել է 176 թեստավորում։ Արցախի Պարետատան մամուլի հետ կապերի պատասխանատու Տիգրան Աբրահամյանն Ազատությանն ասաց, որ իրավիճակը կառավարելի է, բժշկական պարագաների ու հիվանդանոցային մահճակալների խնդիր չկա։ Ծառայողներ վիճակում գտնվող քաղաքացիներ չունենք, ունենք 3 քաղաքացիներ, որոնք ունեն ուղեկցող հիվանդություններ, սակայն կամ միջինտանցան են կամ բավարար են, այսինքն որևէ քաղաքացու կյանքին վտանգ չի սպառնում։ Փակ համայնքներ ունեք։ Այո, շարժերը սահմանափակված համայնքներ, իսկ զբաղները սահմանափակված են նաև Քաշաթաղի շրջան 3 համայնքներ, որոնք դուրս եկան սահմանափակումների թվից, քանի որ այնտեղ 2 վարակակիրներ արդեն բուժվել են։ Այս պահին ունենք Շամնեի շրջանի Քարվաճար քաղաքը և Մարտակերտի շրջանի 3 համայնքը։